Ռուսաստանի անասնաբուժական և բուսասանիտարական վերահսկողության դաշնային ծառայության Ռոսել Խոզնաձորի պատվիրակությունն է։ Հայաստանում են սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի հրավերով։ Համատեղ ստուգումներ են անցկացնելու 8 բուսաբուծական և 4 ձկնաբուծական հայկական ձեռնարկություններում։ Օրինակ, վերահսկողական գործողություններ են սկսել ծաղկի Հայաստանում ամենամեծ այս ջերմատանը։ Զբաղվում ենք հոլանդական վարդերի արտադրությամբ, շուրջ 35 հեկտար ընդհանուր մակերեսի վրա։ Արտադրվում է մոտ 70 տեսակ վարդ։ Ընկերության տնօրենը պատմում է, Ռուսաստան արտահանման ժամանակ որոշ խմբականակի մեջ հայտնաբերվել էին վնասատուներ։ Որից հետո մենք ստացել ենք իրենց կողմից նամակը համապատասխան, որ խնդրում ենք ուշադրություն դարձնել այդ խնդրի վրա։ Քանի որ ջերմոցը ունի շուրջ 12 բլոկ, մենք միանգամից հայտնաբերեցինք այն բլոկը, որտեղից որ այդ խնդիրը առաջացել է։ Կարանտին արեցինք այդ ջերմոցներում։ Տվյալ խմբականակը ոչնչացվել է, նորն է աճեցվել, որն արդեն ենթակա է վաճառքի, նշում է տնտեսավարողը։ Հիմա միասին մեր ֆիտոսանիտարական ծառայությունները եւ Ռուսաստանի մեր գործընկերների հետ իրականացնում ենք մոնիտորինգ, որպեսզի ճշնականապես հասկանանք ինչ է կատարվել, ինչ գործողություններ է պետք անել։ Նմանատիպ խնդիր այս տարի արձանագրվել է եւս 6 ջերմատներում։ Ներկայությամբ 7-ը արդեն փակ է։ Չեն կարող արտանում իրականացնել այդ պատճառով։ Իհարկե այդ փակվելուց հետո միջոցառումները ձեռնարկել են եւ մարդիկ էստեղ են, որպեսզի իրենց աչքով տեսնեն, որ ամեն ինչ նորմալ է։ Ռոսել Խոզնաձորի ներկայացուցիչներն ուշադրություն են դարձնում բույսի մշակության ու պաշտպանության բոլոր միջոցառումներին։ Համ քանակներն են նայում, համ տեսակներն են նայում են թե ինչ բույսերի, վնասատուների, հիվանդությունների դեմ պայքարի ինչ միջոցներ են կիրառում, ինչ հաճախականություն են կիրառում, Ինչպես ենք կազմակերպել մեզ մոտ բուսապաշտպանությունը, ինչ մեթոդներ ենք օգտագործում, ինչ նյութեր, դա է հիմնական նպատակը դա է։ Խնդիրն արդիական էր նաև նախորդ տարի, երբ սահմանափակվեց ծաղիկների արտահանումն ամբողջությամբ։ Դրանից հետո հեռավար ստուգումներ էին իրականացվում։ Իրանք դա կոչվում են վիդեոինսպեկցիա։ Այդ վիդեոինսպեկցիայի արդյունքում բացվեց 37-ը։ Դրանից հետո այդ 37-ից 7-ը ընթացքում նորից փակվեց։ 7-ից 3-ը փակվել է փետրվարի վերջին, 4-ը մայիսի սկզբին։ Պատասխանատու գերատեսչության ներկայացուցիչը նշում է, սկզբնական շրջանում նաև կասկած կար, որ արտահանվող ապրանքները հայկական չեն։ Մենք իրանց միշտ ասել ենք, ցանկացած պահին մենք բաց ենք, ցանկացած պահին կարող եք գալ, ինչը ձեզ հետաքրքիր է, մենք ձեզ ցույց տանք, որ այդ տվյալ ապրանքը, այդ ծաղիկը աճում է այստեղ, չգիտեմ, այս լոլիկն աճում է այստեղ, խնձորը այստեղ, սա պահեսներն են եւ այլ եւ այլ։ Այսինքն մենք խնդիր չունենք, մենք պահելու բան չունենք, մենք անօրինական ոչինչ չենք անում։ Եվ ահա պատվիրակությունն այստեղ է ու առաջիկա 7 օրերին կստուգի Հայաստանից Ռուսաստան ներմուծվող բուսասանիտարական եւ ձկնաբուծական ենթահսկման արտադրանքի համապատասխանությունը ԵԱՏՄ օրենսդրության պահանջներին եւ նորմերին։ Էմմա Վարդանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, լուրեր։